սիրելի բարեկամներ, այսօր մենք կփորձենք մեկ հարցի եւս պատասխանել, որը այսօր մեզ շատ-շատերիս տանջում է։ Արդյոք ինչու Աստված մեր աղոթներին չի պատասխանում, ինչպես որ մենք աղոթում ենք։ Արդյոք ինչու չի պատասխանում։ Չէ որ ես հավատում էի նրան։ Անցած անգամ ես ներկայացրեցի այն հարցի պատասխանը, թե ինչու են մեռնում եւ արթարները։ Իսկ այսօր կուզեի այդ հարցին էլ պատասխանենք, թե ինչու, ինչ է պատճառը, որ ես աղոթում եմ ու իմ աղոթքի պատասխանը չի լինում։ Սուրբ գրքի մեջ մենք հանդիպում ենք այդպիսի խոսքերի, որտեղ ասում է, ինչ որ խնդրեք իմ անունով, այն կանեմ։ Ամեն ինչ որ խնդրեք, 14-րդ գլուխ Հովանեսի ավետարան, այդպես է հնչում խոսքերը, ամեն ինչ որ խնդրեք։ Եվ ինչն է հետաքրքիր, որ մարդիկ ասում են, ես ինչը որ ուզում եմ, դա պետք է խնդրեմ, եւ դա խնդրել եմ, ինչու տեղի չունեցե։ Եթե այն ինչ որ խնդրել եմ տեղի չունեցե, ես էլ ինչպես հավատամ այդ Աստծուն։ Կարծես թե ճիշտ է, բայց մենք մի քանի մանրուկների հետ խնդիր ունենք, որոնց պատասխանը մենք պետք է այսօր փորձենք գտնել։ Ինչու՞ է բանը։ Գիտեք ինչն է սարսափելի, որ մենք աղոթքը շատ անգամ սխալ ենք հասկանում, թե ինչ է իրանից ներկայացնում։ Մենք շատ անգամ ասում ենք աղոթքը զրույց է, չգիտես ինչու, բայց մենակ մենք ենք խոսում։ Մենք ասում ենք աղոթքը հոգու ճիչ է, բայց չգիտես ինչի մենք ասում ենք քարոզում, կամ ասում մեղադրում, կամ ասում պարտավորեցնում։ Եվ այդպես շարունակ, ես կարող եմ շատ բաներ թվարկել, եւ այստեղ մենք մի բան կտեսնենք, որ մենք կարծես թե աղոթքի միջոցով ուզում ենք շահագործել Աստծուն, հետո ասել շահագործվեցիր։ Չէ՞ որ դու խոստացել ես։ Եվ իսկապես Աստված շատ բան է խոստացել, կարծես թե այդպես է, բայց մենք այնպես ենք մեզ պահում, որ կարծես թե այդպես է պետք է լինի։ Ես ասելու դու պետք է տաս, պետք է ինձ, պետք չի, դա քո գործը չի, ես այդպես եմ ուզում, դա իսկապես կարելի ասել տեղին է, եթե մենք Աստծուն, այն Աստծուն չենք պատկերացնում, ինչ որ Աստվածաշնչում գրված է։ Ինչու՞, որովհետև մեր Աստվածաշնչի մեջ, մեր Սուրբ Գրքի մեջ, մեր Աստծուն նկարագրում է այդպես, որ նա, երբ որ լսում է մեզ, նա ոչ թե հնազանդվում է մեր մոգական խոսքերից, տրվում է մեր ազդեցությանը, այլ նա ինքը, ամբողջ տիեզերքը ստեղծողն է, արարողը, և ինքը որոշելու իրավունք ունի, ինքն է որոշում, որ ժամանակ ինչ տեղի պետք է ունենա, կամ որ ժամանակ ինքը չպետք է միջամտի, որ ժամանակ, հիշում եք, անցած անգամ ես նկարագրեցի, որ շատերը օրինակ այդպիսի գաղափար ունեն, իբր թե Սատանան չի կարող մարդ սպանել, ես ցույց տվեցի, որ բավականին շատ-շատ մարդկանց սպանեց, միայն նրա համար, որ հոբին փորձել էր բամբասել։ Եվ մենք տեսնում ենք, մարդ կարող է նմը սպանել։ Եվ եթե հիմա փորձենք հասկանալ, իսկ եթե ես աղոթում եմ, որպիսի Աստված թույլ չտա սպանություն, խիա թույլ տալիս։ Այս հարցի պատասխանը շատ է, լուրջ, ինչու, որովհետև ինչ է նշանակում Աստված թույլ տա, որ սպանություն չլինի։ Իսկապես Աստված կարող է և թույլ տալ, և թույլ չտալ։ Աստված է որոշողը, Աստված է ամեն ինչ որոշողը, և Աստված, երբ որ ասում է կարող է ամեն ինչ որոշել, դա չի նշանակում, որ ինքը սիրտ չունի, երբ որ հանկարծ մեր ուզածով չի որոշվել։ Դուք պատկերացրեք այդպես, եթե մեր աղոթքը մոգական ուժ ունենար, Աստուն հնազանդեցներ, ու ամեն անգամ, երբ որ մենք տկարանում ենք հիվանդության պատճառով աղոթք անենք, ու այդպես շարունակվի մի քանի հազար տարի, մենք երկարակեցություն կունենանք երկրի վրա, մոռանալով այն սկզբունքը, որ Աստված չի խոստացել, որ մենք չենք մեռնի։ Դեռ ավելին, Աստված, երբ որ Ադամը, մեր հայրը, նախահայրը, Եվայի հետ արդեն մեղք էին գործել, Ադամը անհնազանդություն Եվան բանը խաբել էր, Աստված այդպիսի հրաման արձակեց, հող էիր, հող դառնաս,
Սա Աստծո հրամանն է, որին բոլորը պետք է ենթարկվեն։ Բոլորս պետք է ենթարկվենք։ Եվ ժամանակ է ժամանակ, եթե ինչ որ մեկից ողորմում է, երկարացնում է մեր կյանքը, ինչպես օրինակ Եղիայինը, մենք չպետք է հիմա էլ ասենք, աչառություն է սանում։ Այդպես չէ։ Ուրեմն պետք է հիշենք, որ հավատքը, աղոթքը եւ այդ ամենը եւ Աստծո կամքը պետք է մեզ համար հասկանալ լինի։ Մենք չէ որ պետք է որոշենք։ Այո, Աստվածը ամեն ինչը որոշողը։ Շատ ժամանակ պետք է հասկանանք, դա մեծ պայքար է, որտեղ Սատանան իր ուսածն է զմանի։ Իսկ Աստված չի ասել, որ ես պարտավոր եմ ոչ մեկը չի մեռնելու։ Այդպեսի խոստում չի տվել։ Աստծո հրամանն է հողը իր հող դառնալ, եւ այդ հող դառնալու ընթացքի մեջ մի ուրիշ խոսքել է ասել, որ Տերը Սալմոս օրինակ 116-ի 15 համար պատվական է Տիրոջ առաջին նրա սուրբերի մահը, այսինքն պատիվ է բերում։ Ես չեմ ասում պետք է մեռնենք ու դրանով բավարարված լինենք, ասենք Տիրոջը պատի բերելու, բայց Տերը չի ասել, որ անարգանք է լինելու ձեր մահը, եւ չի ասել, որ չպետք է մեռնեք։ Հակառակը, միտեղ Տեր Հիսուսը այդպեսի խոսք ասեց, որ շուտով ժողովրանից ձեզ դուրս կանեն, հավատացյալ մարդկանց էր ասում, հավատացյալները ձեզ դուրս կանեն եւ կուզեն ձեզ սպանել, մտածելով, որ Աստծո պաշտոն է մատուցանում, Հովանեսի 16-րդ գլուխ 2-րդ համար։ Եվ ասում է, այս խոսքերը ձեզ հետ խոսեցի, որ չգայթակղեք։ Եվ իսկապես մենք այսօր մի մեծ խնդրի առաջ ենք կանգնած, որ գայթակղում ենք։ Գայթակղում ենք, որովհետև մենք մտածում ենք, բայց մենք քեզ աղաչեցինք, դու մեր ուզածով չարար։ Իմ պատմությունը կարծես թե նման լինի անցած շաբաթվա այն խոսքին, որ Հոբը հնազանդվում էր միջևերջ, ասում էր՝ Տերը տվավ, Տերը առավ։ Եվ հիմա պետք է փորձենք մի քիչ ուրիշ կողմից նայել այս հարցին։ Ինչու՞ իմ աղոթքի պատասխանը չի լինում այնպես, ինչպես ես ուզում եմ։ Չէ՞ որ շատ անգամ ես կյանքի համար եմ ուզում։ Սարսափելի, բայց իրականություն է, որ այս օրերին մարդիկ մեկը մյուսին հույս էր տալիս, ասում էր, ես քեզ համար աղոթում եմ, եւ քո զավակը կամ քո ամուսինը կամ մյուսը, որը պատերազմի դաշտում է, նրան ոչինչ չի լինելու, ու հանկարծ տեղի էր ունենում։ Ով էր խաբեբան, աղոթողը, թե Աստված, որ խոստացել էր չտվավ։ Բնականաբար մենք սկսում ենք հիմա մենք էլ մեզ ծուղակից անել, ասում ենք փորձում ենք արդարացնել։ Առաջինը, Աստված ոչ մի անգամ չի խոստացել, որ մահ չի լինելու, հակառակը նոր ասեցի, Աստված ասել է հողեր հող դառնաց։ Երկրորդը, եթե Տերը ինչ որ մեկից կյանքը ողորմում է, երկարացնում, դրանում մենք իրավունք չունենք վստահաբար ասելու, որ դիմացինի կյանքն էլ կարող է ողորմել։ Ես դրա իրավունքը չունեմ։ Ես Աստծո խորհրդի մեջ չեմ եղել, որ Աստված ասած լինի, սա չի մեռնի, նա կմեռնի, սա չի կործանվի, նա կկործանվի, սա գերի չի ընկնի, նա գերի կընկնի, սա չի անհետ կորի, նա անհետ կկորի։ Մի ժոպե, այդպիսի բան խոստացել է Տերը։ Ոչ, բա որ ես աղոթում եխի չէր լսում, ինքը չի խոստացել, տեսեք ուր եմ բերում։ Մենք պետք է հիշենք մի կարևոր բան, Աստված, որ ասում է աղոթեք, վերջում էլ ասում են քո կամքը լինի, որ ոչ թե մեր կամքը, պետք է հասկանանք, որ Աստծո կամք հասկացողության մեջ մենք պետք է աղոթենք։ Աստծո կամքն է, որ ես այդ բանի համար աղոթեմ, թե չէ, դա պետք է հասկանանք։ Բաներ կա, որ իմ համար ես իրավունք չունեմ աղոթելու եւ պարտադրելու եւ վստահ լինելու, որ այդպես պետք է լինի, ես իրավունք չունեմ, Աստծո կամքի մեջ ես պետք է աղոթեմ։ Երբ որ ես դա հասկանում եմ, թե ինչ է նշանակում Աստծո կամքի մեջ աղոթել, դա նշանակում է, Աստված ինչ որ խոստացել է հստակ, դա կարող է ինքը Տեր լինել։ Իսկ ինչը որ դեռ չի խոստացել, դու դրանում վստահաբար ասել, որ գիտես Աստված կանի, դու փաստի առաջ ես կանգնես նույն նախ քեզ, հետո Աստծո։ Աստված չի խայտառակվելու, մենք ենք խայտառակվելու։ Ինչ իրավունքով եմ այսպիսի համարձակ խոսքեր ասել, չեմ փորձի մեկնաբանել, բայց եթե մենք հասկանում ենք, թե ինչ է նշանակում Աստծո կամք եւ Աստծո կամքի մեջ աղոթել, դա պետք է հասկանանք այսօր։ Այսօր այդ ժամն է, որ ես կուզեի մի փոքրիկ ներկայացնել, թե ինչ է նշանակում աղոթք Աստծո կամքի համաձայն, որտեղ դու պետք է հասկանաս,
Այն ինչի համար կարող ես աղոթել, կա բաներ, որի համար դու չես կարող աղոթել։ Գիտեք ինչն է հետաքրքիր, չեմ ասում, որ դու իրավունք էլ չունես աղոթելու, դու կարող ես աղոթել, բայց չես կարող վստահ լինել, որ հաստատ Տերը չի փոխելու, քո ուզածն է անելու։ Գիտեք, իսկապես, մենք ունենք Սուրբ Գրքում մի քանի հետաքրքիր պատմություններ ներկայացված, որի հետ կապված ես կուզեի այսօր միասին հիշենք։ Առաջինը Հովանես Մկրտիչն է։ Հովանես Մկրտիչը ամենամեծ մարգարեն է համարվել հենց Տեր Հիսուս կողմից։ Պատկերացրեք, այդպիսի մեկը չկա, որի չափը նկարագրված լինի Հովանեսը։ Նա գրված է, նա թիվ մեկն է եղել մարգարեներից, Մատթեոս 11-րդ գլխի մեջ է նկարագրված։ Չկա նկարագրված, թե ինչքան է Հովանես Մկրտիչը աղոթել, բայց մի բան նկարագրված է, որ Հովանեսը ինքը արել է այն, ինչ որ Աստծո կամքն է։ Երբ որ Հերոդեսը շնություն էր անում իր եղբոր կնոջը, նա հանդիմանեց նրան։ Նա հանդիմանեց և գտնվեց բանտում, դա Աստծո կամքը անելու քայլն էր։ Նա պարտավոր էր դա Աստծո կամքը անել և իրավունք չուներ ասելու, չէ, գիտեք ինչն է սարսափելի, մենք եթե հասկանում ենք, որ ես Աստծո կամքը իմ կյանքում պետք է անեմ, պետք է հասկանամ, և Աստծո կամքը աղոթքից հետո էլ պետք է իմ կյանքում այդպես լինի, ոչ թե մի պա, ես ասեմ, քո կամքը անեմ, բայց աղոթքով դենց անեմ, որ քո կամքը շրջանցե, հասկանում եք, չէ ասացիս։ Եթե ես Աստծո կամքն եմ անում, պետք է մինչև վերջ Աստծո կամքին հնազանդ լինեմ ամեն ժամանակ։ Եվ պատկերացրեք այդպիսի բան, Հովանես Մկրտիչը գտնում է բանտում, և նա չգիտի ինչ պետք է տեղի ունենա նրա հետ, և անհանգստացած է, նա աղոթք է անում, բնականաբար Տեր Աստված ինձ ասաց այդ վիճակից, նրա աշակերտները, եթե նա աղոթքը չի արել, որ ինձ ասաց, համոզված եմ, որ աշակերտների մտքով միգուցե անցած լինի, և նրանք, երբ որ ուղարկվեցին Տեր Հիսուսի մոտ, որ հարցնեին, դու ես, թե ուրիշի սպասենք, Տեր Հիսուսը նկարագրեց Երան դեպքերը, թե ինչա ինքը անում, և ասեց Երան նրան, որ ին վրա չի գայթակղվի, այսինքն ինչ ենք տեսնում, Հովանեսը ամիջապես տեսնում է Տեր Հիսուսին և ծնվելուց առաջ, ինչ մեկ խաղացփորի մեջ, ծնվելուց հետո մկրտեց, ծնվելուց հետո մեծ արեց Տեր Հիսուսին, ասան նա պետք է մեծանա, ես փոքրանա, միշտ նա կատարում էր Աստծո կամքը, և հիմա հերթը ասել է Հերոդեսին հանդիմանելու, նա Աստծո կամքը կատարեց, հանդիմանեց, հիմա հերթը ասել է ինչի, արդյոք հասել էր իր հերթը, որ հողեիր հող դառնաս, չեն կարող իմանալ, բայց արի ու տես, Հերոդեսի ծննդյան ժամանակ, Հերոդեսի եղբոր աղջիկը իր պահվասքին հարի, բնականաբար մենք հասկանում ենք, որ ոչ բարոյական կեցվասք կունենար, այդ ձեր ենք մտածում շատերս, բայց որ իր մոր հետ մարդկային որոշում կայացրեց, որ Հերոդեսին խնդրեն Հովանեսի գլուխը, մի ժոպե, և ինչ Աստված պետք է թույլ տար, մի հատ ցինիկ աղջկա, մի ցինիկ կնոջ կամք կատարվեր, իսկ Հերոդեսի հանդիմանող Աստու կամքը կատարող մարդը պետք է մեռնի, ում կամքն է հիմա կատարվելու, իսկ զարմանս մեզ պարզում է ցինիկների, այդ տհաճ մարդկանց, որոնք մահ են ուսում, դա սարսափելի մի բան է, և մենք պետք է հասկանանք, որ չպետք է գայթակղվենք։ Եվ ինչ է տեղի ունենում, տեղի է ունենում նա, որ տեղի ունեցավ, Հերոդեսը հրամայեց, որ նրա գլուխը կտրեն ու մատուցանեն, պատկերացնում եք ինչ, աղոթք էին անում, չեմ փորձում ասել, որ չէին անում, նա Հովանեսը սպասում է, որ այդպիսի մահով պետք է մեռնի, չեմ կարող ասել, նա Աստծո կամքն էր միջև այդ պահը փորձել անել, որի պատճառով բանտ ընկավ, այո, դա պարտավոր էր ինքը միջև վերջ մնար Աստծո կամքի մեջ, թե մի պահ ասել, լավ, դավաճանում եմ քեզ, հիմա վախեցա, ինձ թող չսպանեն, ես հետ եմ վերցում իմ խոսքերը, չէ, պետք էր միջև վերջ գնալ, գիտեք իսկապես դա սարսափելի է, Հերոդեսի ձեռքով մեռնելը դա նման է, որ ուղղակի ճշնամու ձեռքով կործանվեց, որտեղ մեռավ, դավաճանական, ինչ որ ճանապարներով ոչնչացվեց ամենամեծ մարգարեն։ Կային մարդիկ, որ կարող են գայթակղվել, այո,
Տեր, դու չէիր կարող Տեր Հիսուսն ինձ անել, որ ազատվեր Հովանեսը կարող էր։ Բա ինչի՞, դու թույլ տվեցիր կատարվի այդ անառակների կամքը, քո Հովանես մեծ մարգարի թույլ տվեցիր, որ քո կամքն էր արել գլխատվի։ Ես չգիտեմ պատասխան, բայց մի բան գիտեմ։ Ոչ թե Տերը կատարեց այդ անառակաբարո կանանց կամքը, այլ թույլ տվեց, որ դա տեղի ունենա։ Կարող էր բանտից ազատել, կարող էր։ Մենք հաջորդ դեպքը ունենք բանտի հետ կապված, Պետրոս առաքյալի հետ կապված, գրված է, որ Պետրոսը 12-րդ գլուխ գործ քառակելոց, երբ որ գտնում էր բանտում, նա գտնվելու ժամանակ ի զարմանս ամենքի, ինչու համար էր գտնվում, հիշատակենք, որ Աստծո կամքներ կատարում, Աստծո խոսքներ քարոզում, գտնվեց բանտում, եւ ինչ որ էլի Հերոդես անունով մեկը, բայց ոչ այն Հերոդեսն էր, նրա ժառանգներից էր, որոշել էր սպանել Պետրոսին։ Ի զարմանս մեզ, այս մի Հերոդեսի ձեռքից չեկավ, նա որոշել էր սպանել, արի տես հենց ինքը մեռավ, Պետրոսը չմեռավ։ Ի զարմանս ամեն ինչի, ինչի այնտեղ այն Հերոդեսը իր անառակ կնոջ եւ դուստրին հետ չմեռավ, իսկ այստեղ ինքը որթոտեց, գրված է 12 գլուխ, ինչու Պետրոսին կարողացա բանտից ազատել, Պետրոսի մազը չծռվեց, Պետրոսն էսքի չհասկացավ ինչպես գտնվեց փողոցում, երբ որ գտնվեց փողոցում, ասում է ինքն իրեն եկավ, հասկացավ, որ ինքը փողոցում է, չէ պատկերացնում, երբ որ գնաց դուրը ծեցես, որ իրեն ընդունեն, նրանք էլ ապշած չէին հավատում, որ Պետրոսն է, ինչու այս անգամ այդպես տեղի ունեցավ, այն դեպքում, երբ որ Պետրոսը գրված է իր համար քնած էր, սկի կարծես թե ինքն էլ իր մասին չէր մտածում, համակերպված էր, որ կարող են իրան սպանել, չեմ մտածում, որ Հովանես Մկրտիչները մտածում, որ իրան պետք է սպանեին, բայց եթե բանտ ենք ցե բնականաբար մեկ որ կարող էին սպանել, ինքը դա հասկանում էր, բայց արի ուտես մեկը բանտում հասկանում էր, որ մեկը մի օր պետք է ինքը մեռնի, որտեղ թագավոր է, հանդիման է, իսկ այստեղ մյուսը ինքը որ գիտի, որ կարա մեռնի, փրկվում է, միտեղ թագավորին չի սպանում, անառակաբարո կանանց կամքն է կատարվում, իսկ այստեղ թագավորը որթոտում է ու մեռնում է, արի ուտես ինչպես հավատանք, երկու դրվակները շատ մոտիկ են, եւ ես ուզեի հասկանալ, ինչու Աստված միտեղ միջամտեց, միտեղ չէ։ Եվ մենք կարող ենք ասել, իմ հավատքը թուլացավ, ես աղոթում էի ու Աստված չլսեց, իսկ մյուս աղոթում էր, Աստված լսեց։ Հիշեք, ես չեմ ասում, որ չպետք է աղոթենք մեր պատերազմի մասնակցողների համար, օրինակ, կամ մեր գերի ընկածների համար, օրինակ, կամ մեր անհետ կորածների համար, չէ, պետք է աղոթենք, բայց մենք չէ, որ պետք է որոշենք, ով ողջ կմնա, ով ոչ։ Մենք չէ, որ պետք է որոշենք, մենք իրավունք չունենք մեկին վստահեցնելու, դու հավատացած ելի չի մեռնելու, հավատացած ելի գտնվելու է, հավատացած ելի հետա դառնալու գերությունից, ես ինչ իրավունք ունեմ Աստծո խորհրդից եմ եկել, Աստված խոստացել է այդպիսի բան, չի խոստացել, Աստված խոստացել, եթե մահի ձորով գնաս, ես քո հետ եմ, բայց չի ասել, որ դու մահի ձորում չես մեռնում։ Գուզեի զգուշանանք սին հավատք հույս ներշնչելով մարդկանց, վտանգավոր է դա, ես իրավունք չունեմ այդպիսի քայլ անել, ես մի բանի իրավունք ունեմ, Աստծո կամքը կատարել ամեն ժամանակ, թե դրանի հետևանքը ինչ կլինի, եւ հետո սկսեմ կռիվ տալ, չէ Տեր, չեմ ուզում մեռնել, դրա իրավունքը չունեմ, ես Աստծո կամքը պետք է կատարեմ ամեն ժամանակ։ Մի ուրիշ օրինակ եմ ուզում վերել, Ղուկասը գրում է գործ քառակելոց գրքի մեջ, որ Ստեփանոս անունով ինչ որ մեկն շատ վառված տիրոջ հոգով քարոզում է մարդկանց ու որոշում է նրան քարկոծել, որոշում է նրան քարկոծել, ի զարմանս մեզ, նա տեսնում է երկինքը բացված, նա աղոթում է, գրված է, որ նա աղոթում է, բայց նրան քարկոծում են, այդ պահին գրված է, բայց ինչ է աղոթքանում, տեսակ ինչ հետաքրքիր է, Տեր, այդ մեղք մի համարի դրանց համար,
Եվ այս ասելով մնջել։ Ու շատ է եղեք, նա չի աղոթում, Տեր, ինձ նենց հարա որ չմեռնեմ։ Չգիտես ինչի մենք միշտ մտածում ենք մեր կաշվի համար, մեր դիմացինի կաշվի համար, բայց այսօր գիրքը նկարագրում է, որ Աստուն գտած մարդիկ հասկանում են, որ այս երկրի վրա ապրելը այնպիսին է, որտեղ Աստծո հրամանը գոյություն ունի, հողը իր հող դար։ Եվ այն ընթացքը, թե ինչքան ժամանակից դու հող կդառնաս, դա Տիրոջ ողորմությունն է։ Եվ դու իրավունք ունես ասելու, «Խի մեկին շուտ հող դարձրար, մյուսին ուշ»։ Դրա գործը ես չունեմ, իրավունք չունեմ։ Իմ գործը նրանում է, որ իմ ընթացքի մեջ Աստծո կամքը կատարեմ։ Եվ դրանից դուրս աղոթք չանեմ, Տեր Աստված, ես չեմ ուզում հիմա մեռնել։ Միգուցե Աստված լսի, բայց միգուցե չլսի, որտև ինքը հրաման է արձակել, հողը իր հողը դառնաս։ Միգուցե լսի և երկարացնի, բայց եթե չլսի, ես իրավունք չունեմ մատ թափտալու ասելու, չէ որ ես քեզ հավատում էի։ Այս Ստեփանոսը աղոթք անելուց տեսնում է երկինքը բացված ու տեսնում է Աստծուն, ինչ երանելություն, Աստծուն տեսնում է Հիսուսին կանգնած։ Իսարմաս ամենքից նա մեռնում է, Սողոսի ոտքերից մի քիչ այն կողմ, բայց հաջորդ դեպքերից անց տեսնում ենք Սողոսին քարկոծում է 14 գլխում, Սողոսը չի մեռնում, Պողոսը, ասեմ ձեզ, Պողոսը չի մեռնում, նրան քաղաքից դուրս են գցում, որտեղ, ինչ ենք ասում, աղբանոցն է, այդպես ասենք, եւ նա ոտքի է կանգնում, կենթանանում է, արի ուտես, ինչու այդպես, մեկը քարկոծում է, մեռնում է, մյուսը քարկոծում է, չի մեռնում, մենք չէ, որ պետք է որոշենք, բայց այստեղ արի ուտես, չկա գրված, որ Պողոսը աղոթք էր անում այդ պահին, բայց կա գրված, որ Ստեփանոսը աղոթք էր անում, չկա գրված, որ Սողոսը տեսնում էր այդ պահին Տեր Հիսուսին, բայց գրված է, որ Տերը երևում է Ստեփանոսին, բայց Ստեփանոսը հանգիստ ասում է, վերցրու իմ հոգին, շատ հետաքրքիր է, արդյոք ես պետք է կասկածեմ, որ Տերը ներկա էր Ստեփանոսի մահվան ժամանակ, թե պետք է ասեմ, Տերը պատվական է անում իր սուրբերի մահը, Տիրոջ համար պատվական է իր սուրբերի մահը, արդյոք ես չեմ սխալվի, եթե աղոթքանեմ այդպես, որ Տեր թող Ստեփանոսը չմեռնի, եթե ես այնտեղ լինեի, կարելի էր այդպեսի աղոթքանել, բայց եթե չմեռներ, եթե մեռներ, ես պետք ասի, Տերը չլսեց, չէ որ ես իր կամքի համաձայն եի աղոթքանում, մի րոպե, իր կամքի համաձայն, դու պետք է իր կամքի համաձայն ապրես, աղոթքը մի կոմդիր, իր կամքի համաձայն նախ պետք է ապրես, իր կամքի համաձայն դու պետք է աղոթես էլ, բայց դու չէ որ պետք է պարտադրես, ապրի թե չապրի, սա լինի թե չմնի, գերի ինքնի թե չմնի, կորը անհետ չկորի, ես չէ որ պետք է պարտադրեմ, եթե այդպես է, բա մյուս ժամանակներում խի ես Աստծո կանքով չեմ ապրում, երբ որ ինձ համար հաճելի ինչ որ նախընտրելի պահեր էր իմ կյանքում առաջ գալիս, որ ես կարող էի Աստծո կամքը ընտրել, չեմ ընտրել, չխորանանք հիմա դրան, վերադառնանք մի ուրիշ պատմության ու դրանով փորձեմ ընդհանրացնել։ Դանիելի երեք ընկերների մասին գրված է Դանիել 3-րդ գլխի մեջ, որտեղ նկարագրված է, որ նրանք Աստծո կանքը անելով իրավիճակի առաջ կանգնեցին, որ պետք է մեռնեն, գցենք կրակի մեջ, Աստծո կանքներ, որ չերկրպագեն կուրքին, Աստծո կանքներ, նրանք պարտավոր էին Աստծո կանքը կատարել, պարտավոր էին, հաջորդ պահին նրանք, երբ որ Նաբուխոդոնոսորից լսում են հրամանը հրաժարվել, ասում են, չէ, մենք Աստծո կանքը պետք է կատարենք, հա, ասում են, իզարմանս քեզ ասենք, որ մենք միևնույնը մինչև վերջ կատարել ենք Աստծո կանքը, այս է, որ պետք է ամեն մարդ անի, գուզե հիշել մի կարևոր խոսք, աղոթքը դա եբրայերենում ինքդ քեզ գնահատել է, աղոթքը դա նա է, որ դու քեզ գնահատում ես, և ճիշտ ես գնահատում Աստծուն, և չես ասում, գիտես ես ով եմ, այլ գնահատում ես, ես քո առաջ կանգնել եմ,
Կվովորում ես, թե ոչ, դու ինքդ որոշ։ Փարիզում նմանչացեմ, ես ինչ մեդալներ ունեմ, ինչ հերոս եմ, այլ մաքսավորի։ Եվ Աստծո առաջ ինքդ քեզ գնահատելուց անկես լինենք։ Եվ Դանիելի երեք ընկերները այդպեսի խոսք են ասում. Մենք Աստծո կամքը անելու ենք ամեն ժամանակ։ Եվ ես կուզեի նորից հիշեցնել, չգիտես ինչու մարդիկ աղոթքը և ապրելը միշտ առանձնացնում են, բայց դա աղոթքը երկու կյանքն է, որ պետք է աղոթք լինի, դու միշտ պետք է Աստծո կամքը կատարող լինես, թե ինչ կանի այդ պահին Աստված քո հետ, դու պետք է հարց չտաս, թե դու ինչ պետք է անես Աստծո հանդեպ, դու դա քեզ պետք է հարց տաս։ Տերը քեզ խոստացել է մի բան, հավերժական կյանք, թե որ ժամանակից հետո է քո հավերժական կյանքը սկսելու, դա իր գործն է, ոչ թե քո գործը, ինքը խոստացել է, չի ասել, պարտադիր պետք է 120 տարի ապրես, հետո հավերժականը տամ, մատդ փուշ չի մտնել մինչև 120 տարի, չի խոստացել էսի բան, բայց խոստացել է, որ քեզ հավերժական կյանք եմ տալու, բայց ասել է հրաման հող իր հող դար, և այստեղ Դանիելի ընկերները այդպեսի խոսք են ասում, ահա մեր Աստվածը, որին մենք պաշտում ենք, կարող է մեզ ազատել կրակով բորբոքված հնոցից և քո ձեռքից օդթագավորի, նա մեզ կազատ է, և եթե ոչ, թող քեզ հայտ լինի օդթագավոր, քո Աստծուն մենք չենք պաշտում, կանգնած ենք այստեղ, ու մեր Աստծուն ենք պաշտում, ծերներ, այս սա է հավատքը, սա է աղոթքը, որ ես Աստծու կամքն եմ կատարելու, մինչև իմ վերջի քայլը, իմ վերջի շունչը, թե ինչ թույլ կտա իմ կյանքում Աստված, դա ինչ չի հետաքրքրում, գլխավոր է ես Աստծու կամքն եմ կատարում, ես պետք է վայելեմ տիրոջ կամքը կատարելու մեջ, ուրախանամ, հրճվեմ դրանում, որ Աստծու կամքը բարի ու կատարյա ամենքիս համար, Աստված ոչ մեկիս համար ուրիշ բան չի որոշել բացի կյանք ու խաղաղություն, բայց չի խոստացել, որ այս երկրի վրա ցավ ու տառապանք չեն տեսնելու, չի խոստացել, չի ասել, հիմա վերցրեք հավիտենական կյանքը ու գնացեք երկինք, չէ, ասելա վերցրեք ձեր խաչը, ու իմ հետևից եկեք իշտ մեկ չեք խաչ ինչ անշունակ, այսինքն ինքները ձեզ համարեք դատապարտված մահվա, մեռած համարեք, մի ժոպե, Տերը ասել է, ասել է, մենք պարտավոր ենք դրան լսելու, թե Աստծո կամքը չի դա, չգիտես ինչի դա չենք ուզում ընդունել, որ Աստծո կամքն է, ուզում ենք մի քիչ երկար ապրել, Աստված չի ասել, որ դու գիտես քո ժամերը, բայց ասել է, դու գիտես Աստծո կամքը, ապրիր դրանով, Դանիելի երեք ընկերներին արյուտես, որոնք չէին տեսել Աստծուն, հաջորդ պահին Աստծուն տեսան կրակի մեջ, Ստեփանոսի նման Աստծուն տեսան, արի ուտե Ստեփանոսը Աստծուն տեսավ, մեռավ, Դանիելի երեք ընկերները Աստծուն տեսան, չմեռավ, ինչու, ոչ ոքս չեն կարող ասել, բայց միայնակ մի բան գիտեմ, ես պետք է Աստծո կամքը կատարեմ, չգիտես ինչու մենք դա մոռանում ենք, և Տեր Հիսուսը, որ մեզ մի հետաքրքիր ներողություն, նման է այդ բառին, աղոտք է սովորեցրել, Սամոսնել է ինքը աղոտքի նման մի բան, գրված է հայր մեր աղոտքը, որ մենք շատ ենք ասում այդպես, մեր հայր, որ երկնքում ես, Սուրբ լինի քո անունը, եթե սա է, որ մենք պետք է աղոտքանանք, միշտ սա է, գա քո արքայություն, լինի քո կամքը, ինչպես երկնքում այնպես էլ երկրի վրա, մեր ամեն օրվա հացը տուր մեզ այսօր, թող մեր պարքերը, ինչպես մենք ենք թողում մեր պարտականները, մի տանիր մեզ փորձյան, այլ ազատիր մեզ չարից, որտեղ քոնը թագավորությունը և զորությունը և փառքը Սատյանց, սա է, որ Աստված ասել է, որ մենք աղոթ ենք, այստեղ չի նկարագրում, որ մենք չենք մեռնելու, չի նկարագրում, որ մենք մահ չենք տեսնելու, չկա այդպիսի բան, բայց այստեղ մի կարևոր եզրույթ կա, որ մենք ամենում ենք իր արքայությունը, որ շուտով կա, երկրորդը, որ մենք առաջի խոսքից մինչև վերջ ընդհանրական ենք մեզ համարում, մեր
Մեր հացը, մեր հայր մեզ, մեր մեզ փրկիր։ Մենք իրար մասին ենք մտածում, սիրելիներ, աղոթքի ձևը դա է, այստեղ չի ասում, խնդրիր և մաղ չես տեսնում։ Եվ այդ չարիս փրկելը դեռ չի նշանակում, որ դու չարիս փրկվել ես, նայա նշանակում, որ ոտքդ չի կոտրվի։ Չէ, սրեններ, աղոտք Աստծո կամքի համաձայն, սա գրված է հայր մեր աղոտքը, աղոտք Աստծո կամքի համաձայն, դա է, որ դու ապրես Աստծո կամքի համապատասխան, հավատացած լինելով, որ Տերը քո կյանքում մի օր բերելու է, կամ էլ չի բերելու, հողեր հող դառնաս, կարող է եւ չբերի, բայց բերելու է, որ կարելի ասել մեծ տոկոսայնությունով բերելու է, եւ դու պետք է պատվով ու փառքով ընդունես այդ հող դառնալու ժամանակ, ու չասես չէ, կարող ես եւ ասել, նոր գիտի, չեմ ասում մի ասեք, բայց մի փորձեք ասել, դու խոստացել էիր։ Եզեկյան աղոտք արեց, որ չմեռնի, որտեղ ժառանգ չուներ, եւ 15 տարի նրա կյանքը ավելացավ։ Եզեկյայի խայտառակությունները գրված է հենց 15 տարվա այդ ընկտրվածքում։ Ունեցա մի որդի, որը սարսափելի արյուն թափող մեկը եղավ, եւ Եզեկյան պարծեցավ, պարտացավ, անարգեց Աստծուն հենց իր բժշկվելուց հետո, եւ ասել Աստված չգիտի, Աստված գիտի, ժողովուրդ ջան, սիրելիներ, եկեք հիշենք, Աստված ինչ որ խոստացել է, ինքը անում է, ինքը չի դուրս գալիս իր խոստումներից, բայց ավելի բան, մի խոստացեք, ոչ Աստծո փոխարեն, ոչ էլ համոզվածնելով, որ պետք է աղոթքին քանելու, Աստված ենթարկվելու է ինձ, ես գիտեմ, զգուշ եղեք աղոթքի մեջ, Աստված ողորմած է, բայց եւ ժամանակ է գալիս, որ կարող է ուրիշ ձեւ պատասխանել, երբ որ հանդուկն ենք մեզ պահում ու Աստծուն խայտառակում ենք, հիշեք, Աստված չի խայտառակում, մենք ենք խայտառակվելու, ուրեմն, ինչ է նշանակում աղոթք անել Աստծո կամքի պես, հայր մերը արեք, սա է, աղոթք արեք, բայց հիշելով, Աստծո կամքը պետք է տեղի ունենա, եւ հիշեք, հավատքով պետք է անեք, իմանալով, որ Աստված հազար չէ, ամենածորտ անգամներով շատ անգամ ուզում է կատարել, կանի, բայց մի ասեք, որ համոզված է, ինչ պահով եմ ասում, մի ասեք, մի բանի մեջ մի ասեք, որի մասին ձեզ Տերը տեղյակ չի պահել, չի խոստացել, անձամբ, խորհուրդ չի տվել ձեզ, որ գնա այս բանը ասա, շատ անգամներ մենք անցնում ենք չափներս, չիմանալով, որտեղ է մեր չափը, թող Աստված մեզ օրհնի, հիշենք, որ Աստված է որոշում մեր կյանքի, որ պահից մենք հող կդառնանք, և պատվավոր ընդունենք այդ պահը, չվախենանք, և միջև հող դառնալը եկեք Աստծո կամքը կատարենք, որտեղ Աստված ասել է, ես նորից այդ հողից քեզ վեր կկանցնեմ և քո անունը կմեծարեմ, դու կլինես իմ հետ հավերժ, թող Աստված ամենքիս օրհնի, որ չգայթակղվենք տիրոջ վրա, Հովհաննես Մկրտչի նման, հանկարծ չգայթակղվենք, կասկածելով նա արդյոք նա է թե ոչ, Աստված ողորմի ամենքիս, պինդ լինենք հավատքի մեջ, չկասկածեք ոչ մի անգամ, Տերը մեզ հետ, աղոթենք, մեր Աստված ողորմած Տեր, շատ անգամ մենք տգետ ենք հո կամքը, չենք ճանաչում, մեզ լուսավորիր, շատ անգամ կամենում ենք քեզից ավելի ողորմած լինել, մոռանալով, որ քեզից ողորմած չկա, շատ անգամ ուզում ենք քեզից արդար լինել, մոռանալով, որ քեզից արդար չկա, ներիր մեզ դրա համար, օգնիր, որ սին հույսերով ու հավատքով չպատենք մեր շրջապատող մարդկանց, այլ հիշենք, որ քո խոսքը, հրամանը դուրս եկել, հող էինք, հող դառնանք, բ
Բայց միջև հոգ դառնալը պետք է քո կամքը կատարենք։ Դա է, որ մենք պետք է անենք։ Եվ պատվավոր ապրենք այս բոլոր կյանքի ընթացքում եւ պատվով սպասենք, թե եթե հող են դառնալու երբ է գալու, այն ժամանակ որ հողից նորից հառնենք դեպի քեզ։ Կամ էլ կենթանի կվերցվենք ինչպես Եղիան, ինչպես Ենովքը։ Դա քո կամքն է, մենք չենք որոշողը։ Բայց գիտենք, թե ունենք հավատացած, օգնի, որ մեր հավատքը երբեք չսարսանվի, երբեք չկասկածենք, երբեք չկայթակղվենք։ Ներիր մեզ, եթե մի պահ կայթակվել ենք ցավից, տառապանքից, սարսափելի ցավից, որը միայն դու կարող ես հասկանալ։ Այդ ցավերի մեջ երբեք, եթե կայթակվել ենք ու մեղաչել ենք, ներիր մեզ, որ դու տանում ենք խնդրում, ողորմիր ամենքիս, ես փոփիր բոլոր իմ ժողովրդին և աշխարհում խաղաղություն թող տիրի, սփոփիր բոլոր մարդկանց, ովքեր կորուստ են ունեցել, ովքեր անհետ կորցրել են իրենց զավակներին, սփոփիր և նրանց, ովքեր գերության մեջ են գտնվում, և նրանց հարազատներն էլ։ Խնդրում ենք, Տեր, ողորմիր ամենքիս, որդու տանունով հայր, ամեն։